Աշոցքի ու Ամասիայի ճանապարհների ամառային եւ ձմեռային ընթացիկ պահպանման աշխատանքներով զբաղվող ընկերության ավտոպարկն է։ Մեքենաներն են ստուգում, կարգի բերում, արջևում ձմեռը, իսկ այստեղ տեղումները սովորաբար առատ են լինում։ Մեքենան պատրաստ է ձմեռային սերվիս։ Արդեն 8 տարի այս գործով զբաղվող Գարեգինին Աշոցքի ու Ամասիայի խստաշունչ ձմեռն անհանգստություն չի պատճառում։ Ինքը երկու շարժիչով դյունամաքրիչ մեքենա է վարում։ Ասում է, կաշխատեն ինչպես միշտ, անխափան երթևեկություն ապահովելով տարածաշրջանի բոլոր ճանապարհներին։ Պատրաստ վիճակում ունենք 5 հատ ռոտորային ձմեռային մեքենաներ, երկու շարժիչանի մեքենաներ, 4 հատ պատրաստի գրեդեր ունենք։ Սա փոքր մասն է։ Այլ տեսակի դյուն մաքրիչ եւս 3 մեքենա, աղ եւ ավազ բեռնաթափող 2 ավտոբարձիչներ ունեն։ Նաեւ քաշիչ մեքենաներն են պատրաստ այն աշխատակիցներին օգնելու մեքենաները ճանապարհից հեռացնելու համար։ Ուտակել ենք այս պահի դրությամբ 40 տոննա աղ, տեխնիկական աղ, ճանապարհները մերգասարուցից վերացնելու համար եւ 750 կուբամետր ավազ։ Ճանապարհների ձմեռային սպասարկման ժամանակահատվածը մեկնարկում է նոյեմբերի 15-ին։ Մինչ այդ ճանապարհային դեպարտամենտի աշխատակիցները ստուգում են ճանապարհաշինական կազմակերպությունների տեխնիկական ապահովածությունը, որքանով են պատրաստ սպասարկել ճանապարհը մինչև ապրիլի 1-ը, սեզոնի ավարտը։ Արդեն իսկ ճանապարհային դեպարտամենտի հիմնադրամի աշխատակիցների կողմից կատարվել է շրջայցերը և արձանագրվել է, ֆիքսվել է, որ այդ հատվածներում այդ ճանապարհաշինական կազմակերպությունը ունեն բավարար ռեսուրսներ ձմեռան աշխատանքները կազմակերպելու համար։ Ճանապարհի մերկասարույցի դեմ պայքարի համար մինչև հունվարի 1-ը կպահեստավորեն մոտ 2000 խորանարդ մետր ավազ և 80-ից 100 տոննա տեխնիկական աղ։ Շիրակի մարզում ձմեռային ժամանակաշրջանը ավելի խիստ է լինում, քան մնացած մեր մարզերում։ Իսկ առավել ավելի խիստ է Վարդախպյուր կոչվող հատվածում M1 Երևան Գյումրի Վրաստանի սահման 153-րդ կիլոմետրում։ Հենց այդ հատվածում ճանապարհի սպասարկմամբ զբաղվող ընկերությունը նոր հենակետ է կառուցել։ Ննջարան, Խոհանոց, Խաղասենյակ ջուր ու ջերուցում ունեն։ Ունենք Աշոցքում հենակետ և Ամասիայում հենակետ։ Ստե չունենք։ Եվ մինչև Աշոցքից գալիս էին ստե ասինոր, մոտ մի ժամ էր տևում։ Դժվար։ Սա մեր 3-րդ հենակետն է։ Հենակետում ձմռանը 24 ժամյա հերթապահություն կսահմանվի։ Ձյունմաքրող մեքենաներն էլ տարածքում կկայանեն։ Եթե նախկինում ձմռանն այստեղ հասնելու համար 40 րոպեից 1 ժամ էին ծախսում, հիմա 2 րոպեում ճանապարհը ձյանց ածկից կազատեն։ Ուժեղ բուքերի ժամանակ նաև տեսանելիություն չի լինում։ Եվ այդ տեսանելիություն չլինելը խանգարում է ճանապարհներին նորմալ երթևեկություն ապահովելու։ Ինչպես մեր մեխանիզմների աշխատանքը, նենց էլ սովորական մեքենան տեսանելիություն չի լինում։ Այդ ժամանակ այս շենքը պետք է գալ։ Խոստանում են, միջպետական ճանապարհով երթևեկողներին Շիրակի դինամիկների ժամանակ կհյուրընկալեն ու տակ թեյ կտան։ Դե միշտ դուրը բացալու բոլորի համար, անկախ նույնիսկ ազգությունից։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։